Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը կյանքի ուսուցիչ ավետարանն է համարում։ Մեր երկրի առաջընթացը հոգևոր եւ կրթական ոլորտների զարգացմանը պայմանավորում։ Ծանր հոգեվիճակում հայտնվելիս նախ աղոթում է, ապա ընտանիքի օգնությանն է դիմում։ Կյանքի ամենատպավորիչ իրադարձությունը Երուսաղեմում հարության տաճարը տեսնելն էր։ Շողակատ հեռուստանկերության եթերում օր 6-րդն է, եւ մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք ԱԻՊ դպրոցի հոգաբարձությունների խորհրդի նախագահ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանին։ Օրնեցեք Տերեր։ Աստված օգնական, հայրս։ Օր 6-րդ հաղորդաշարի հյուրերի 70%-ը, որոնք ներկայացնում են մեր հասարակական կյանքի տարբեր ոլորտները, մեր տված հետևյալ հարցին, թե մեր երկրի առաջընթացը ինչով է պայմանավորված կամ որ ոլորտով է պայմանավորված, մատնանշել են կրթության ոլորտը։ Կուզենայինք լսել ձեր կարծիքը եւ արդյոք մեր կրթությունը առհասարակ երկրի առաջընթացի մեջ ինչպիսի դերակատարություն ունի։ Կրթությունը հիմքն է ամեն բանի եւ հնարավոր չէ որևէ տեսակի առաջընթաց պատկերացնել առանց կրթության։ Ամեն բան՝ քաղաքականություն, մշակույթ, տնտեսություն, կյանքի ցանկացած ոլորտ կախված է մարդկային որակներից։ Ինչպիսի մարդ ունես, այնպիսի էլ հասարակություն ունես եւ այնպիսի էլ ձեռբերումներ ունես։ Եվ բնականաբար մարդը ձևավորվում է դպրոցում կրթության միջոցով, իրագործվում է կրթության միջոցով, այնպես որ ամեն բանի հիմքը դպրոցն է, բայց լայն առումով կյանքը ինքնին մի մեծ դպրոց է եւ մարդը իր աշխարհ գալով սկսում է սովորել եւ դա գնում է մինչեւ մարդու կյանքի վերջը։ Արիստոտելը մարդուն սահմանում է որպես սովորող էակ, կրթվող էակ։ Եվ սա շատ դինամիկ պատկերացում է մարդու էության մասին։ Մարդ երբ դադարում է սովորելուց, դադարում է ըստ էության մարդ լինելուց կամ դադարում է ապրելուց։ Եվ պետք է նկատի ունենալ, որ այդ սովորելու պրոցեսը դպրոցից դուրս շատ ավելի լայն հասկացողություն է։ Հասարակությունը պիտի լինի սովորող։ Եթե հասարակությունը սովորող չի, դպրոցը լավ առումով, նույնիսկ ամենալավ դպրոցը կարող է կարկատան դառնալ այդ հասարակության մեջ։ Այլ կերպ ասած, հասարակություն եւ դպրոց իրենց արժեքային համակարգերով պիտի լինեն ներդաշնակության մեջ եւ փոխլրացնող նաեւ իրար չխանգարող։ Պիտի իրար ոչ միայն չխանգարեն, այլ դպրոցը ըստ էության պետք է լինի հասարակական կյանքի կենտրոնը։ Հասարակությունը տարբեր հոսանքներով պետք է մտնի դպրոց եւ դուրս գա դպրոցից։ Հարստացած պետք է դուրս գա դպրոցից կամ այդ հարստությունները բերի դպրոց եւ վերհարստացած դուրս գա դպրոցից։ Դպրոցը միայն երեխաների համար չէ, դպրոցը նաեւ մեծահասակների համար է, որտեղ կրթության կարիք ունեն բոլորը։ Եկեղեցին ըստ էության դա մի մեծ դպրոց է, հոգևոր դպրոց է, որտեղ հոգեպես իր ներքին արժեքային համակարգով դաստիարակվում է մարդը, կրթվում է մարդը։ Եվ դարերով մեր եկեղեցին եւ կրթությունը քայլել են նաեւ զուգահեռ։ Եկեղեցին իր ծոցում է պահել հայկական դպրոցը եւ պետք է ասել, որ ստեղծել է լավագույն կրթական համակարգերից մեկը պատմականորեն։ Եվ հայերի համար այս կրթության հարցը ինչ որ առումով էգզիստենցիալ հարց է, այսինքն մենք մեր կրթությամբ եւ հոգեւոր արժեքներով ենք գոյատևել որպես ժողովուրդ, շատ հաճախ գիտեք արտաքին մակրոհամակարգերը կորցրած լինելով, բայց ուրեմն ունեցել ենք ուժեղ եկեղեցի եւ ունեցել ենք ուժեղ դպրոց, որ կարողացել ենք այդ համակարգերը, արտաքին համակարգերը կորցրած լինելով պահպանվել որպես ազգ եւ որպես ժողովուրդ։ Գիտեք դերը ինչ պատկեր աչքիս առաջ եկավ, սուր խաչ գրիչ եւ այնքան իրար հետ բաղյուսված դրանք, մանավանդ երբ նկատի ենք առնում, որ եկեղեցու ծոցում է եղել հայ դպրության եւ ծնունդը եւ զարգացումը, պսակավորված ոսկե դարով, արծաթե դարով, այդ ժամանակաշրջանների մասին է խոսում։ Փաստորեն մարմինն է մարզում մի ուղությունը, մի ուղությունը միտքն է մարզում, մյուսը մարզում է հոգին։ Ինչ է տեղի ունենում, երբ որ մարդու այս երեք չափումները, մարմին, միտք եւ հոգի, ոչ ներդաշնակ են սնվում։
Անշուշտ մարդկային կյանքը ունենում է մեծագույն կորուստներ և մարդը դառնում է աբերջանիկ, կորցնում է իրականության զգացողությունը և շատ այլ այսպես կործանարար հետևանքներ կարող է ունենալ դա մարդկային կյանքում։ Ընդհանրապես եկեղեցու հայրերը խոսում են իրագործված ճշմարտությունների մասին։ Կրթությունը դա ինչ-որ տեսական հասկացողություն չէ, երբ մենք մարդուն գիտելիքներ ենք փոխանցում, շատ կարևոր են, թե որոնք են այդ մարդու ապրված ճշմարտությունները կամ առաքինությունները կամ այն արժեքները, որոնց վրա նա իր կյանքը կառուցում է։ Ի վերջո ինչն է այդ ամենի նպատակ, որպեսզի մենք մարդկային կյանքը լուսավորենք, մարդուն հասցնենք երջանիկ վիճակի։ Բայց շատ հաճախ, երբ կրթությունը լավ կազմակերպված չէ, կամ ճիշտ կազմակերպված չէ, կրթությունը կարող է ուղղակի փակուղի մտցնել մարդուն։ Մարդը կարող է քարկապ ընկնել շատ գիտելիքներ ստանալով։ Դրա համար շատ կարևոր է կրթության ճիշտ կազմակերպումը, շատ կարևոր է մարդու բարոյական արժեքների ձևավորումը։ Եթե այսօր դուք ինձ հարցնեք կրթության հիմնախնդիրը որտեղ է, ես չէի ասի, որ փայլուն գիտելիքներ փոխանցելու հարթության մեջ է, արժեքային համակարգում է։ Մենք ամեն օր տեսնում ենք վնասված արժեքային համակարգով երեխաներ, և դա մեր ամենօրյա աշխատանքն է։ Առանց դրա ես չեմ պատկերացնում կրթությունը, ինչ է իրենից ներկայացնում կամ որն է օգուտը։ Մեր դպրոցը այսօր իր ուսուցչական կազմով, իր ծրագրերով, իր ընդհանուր ներուժով գիտելիք և հատկապես մասնագիտական գիտելիք փոխանցելուց զատ կարողանում է փոխանցել խաղաղության մշակույթ։ Եթե կարծ ձևակերպումով մեր դպրոցում ուսումը վերածվում է կրթության։ Նախ սկսենք նրանից, Հայր Սուրբ, որ այդ գիտելիք փոխանցելն էլ պետք է որակյալ լինի։ Շատ հաճախ նաև մենք հանդիպում ենք առարկան չտիրապետող ուսուցիչների, այսինքն այդտեղ էլ մենք ունենք որակական կորուստներ, և առհասարակ հասարակությունը չի կարողանում ապահովել տաղանդավոր մարդկանց մուտքը դեպի դպրոց, և սա շատ լուրջ խնդիր է։ Տեսեք, մեր պարագայում մենք կարողացանք համոզել առաջատար գիտնականների, արվեստագետների, իսկապես պայծառ մարդկանց և բերել դպրոց, նրանց մեծ մասը դպրոցում չէր դասավանդել մինչ այդ, և շատ հետաքրքիր բան տեղի ունեցավ, այսինքն մարդիկ եկան հսկայական ստեղծագործական ներուժով, էներգետիկայով, և դրանով հարստացրեցին դպրոցը, և դարերով այդպես է եղել։ Մեր ամենամեծ հանճարները դպրոցում դաս են տվել, սկսած մեծն Մաշտոցից, բոլորը եղել են ուսուցիչներ, Տաթևացի, Որոտնեցի, Շնորհալի, դրանք բոլորը ինչ-որ ներդրում են կատարել կրթության մեջ, այսինքն դարերով տաղանդավոր մարդը պիտի անպայման մաս և բաժին հատկացներ իր տաղանդից սերունդի ձևավորման համար։ Տեսեք, համատության համար, եթե մենք վերցնենք դարաս 20-րդ դարի սկզբի Գևորգյան ճեմարանը, մի Գևորգյան ճեմարան ունենք, հիմա ունենք 1500 դպրոց։ Ես հաճախ եմ սա ասում և չեմ ուզում որևէ մեկին վիրավորել, մենք էլ մեջը։ Այդ մի Գևորգյան ճեմարան ավելի շատ աստղեր արտադրում, քան այսօր 1500 դպրոցները իրար հետ վերցրած, որտեղ այնտեղ դասավանդում էին հանճարեղ մարդիկ, աճարյաններ, մանանդյաններ, օրմանյաններ, այսինքն մի շփում այդ մարդկանց հետ, կոմիտասներ, մի շփում այդ մարդկանց հետ բավական էր, որպեսզի մարդու կյանքը հեղաշրջվեր։ Ի վերջո ի՞նչն է կրթության նպատակը։ Այդ սովորելու կրակը մարդու սրտում վառելը։ Եթե այդ կրակը մենք կարողանում ենք վառել, արդեն կրթությունը կարելի ասել գրեթե կայացած է, որտեղ այդ գիտելիքի քանակով չի չափվում, այլ իսկապես ներքին կրակով, ներքին նախանձախնդրությամբ դեպի ճանաչողությունը։ Եվ այդ առումով մենք իսկապես ունենք խնդիրներ, որակական խնդիրներ ունենք, և ես կարծում եմ, որ այսօր մեր հասարակության գլխավոր խնդիրը ինչը պետք է լինի՝ ուղղակիորեն ինվենտարիզացնել այն ամենը, ինչ որ ինքը ունի, այսինքն բոլոր այն մարդկանց, ովքեր կարող են կրթության այդ վեհ գործին լծվել, և ոչ մի ջանք, ոչ մի նյութական միջոց չխնայի, որպեսզի այդ մարդկանց ներգրավի, որտեղ կրթությունից ավելի վեհ և բարձր գործ չկա։ Բայց հիմա նայենք մեր ուսուցիչների դերին հասարակության մեջ, արդյոք նրանք պատվված են, արդյոք նրանք բավականաչափ վճարվում են,
Արդյոք նրանք հասարակության մեջ ունեն այդպիսի դերակատարություն։ Ես հիշում եմ դեռ մեր սովորելու ժամանակ դա կար։ Այսինքն, չգիտեմ, ոչ միայն աշակերտները, նույնիսկ ծնողները մի քիչ փողոցում անգամ եթե հանդիպեին ուսուցիչ, ձգվում էին, այսինքն մտածում էին, որ այդ ուսուցիչները նույնիսկ զուգարան չեն գնում կամ հաց չեն ուտում, եւ երևի մի առժամանակ առաջ էլ մտածում էին, որ ուղղակի այդ ուսուցիչները երկնքից գալիս են եւ երկինք էլ գնում են, երեխաները շատերը մայր էին ասում, այսինքն ունեցել ենք բացառիկ վերաբերմունք դեպի ուսուցչի այդ ինստիտուտը, բայց հիմա արդյոք այդպեսին է մեր վերաբերմունքը, այդպեսին չէ։ Եվ ըստ էության սա շատ լուրջ խնդիր է, դրա համար նույնիսկ եթե մենք մասնագիտական պատրաստվածության մասին խոսենք, մենք պետք է ցավոք ասենք, որ շատ հաճախ մենք այսօր ունենում ենք ուսուցիչներ, որոնք իրենց մասնագիտական գիտելիքներին չեն տիրապետում, եւ հետո արդեն գալիս ենք ավելի խորը շերտերի, հոգեվոր արժեքներ, բարոյական արժեքներ։ Քրիստոս մեր մեծագույն ուսուցիչն է եղել, այդպես է, որպես քրիստոնյաներ, հենց ավետարանում կոնվանվում էր վարդապետ, ինչ էր անում, ոչ միայն խոսքով էր ուսուցանում, այլև գործով այդ խոսքը կենսականացնում էր։ Եվ երբ առաքյալներին ուղարկեց քարոշչության, ասելով, որ գնացեք աշակերտ դարձրեք բոլոր ժողովուրդներին, միևնույն ժամանակ շեշտեց նաև, որ դուք այդ նույն ժողովուրդների մեջ իմ վկաներն եք։ Ուսուցչություն եւ վկայություն, միևնույն առաքելության երկու երեսները։ Ինչքան է կարեւոր, որ ուսուցիչը նաև իր նկարագրով, իր կեցվածքով աշակերտի եւ ուսանողի մեջ ներդնի այդ բարոյական արժեքները։ Շատ կարեւոր է, որ ուսուցիչը լինի համապատասխան արժեքների գրիչ եւ նաեւ իր գործով ապացուցի իր փոխանցած գիտելիքը։ Նույնիսկ երբ դու այդ արժեքները կրում ես, կարիք չունես դա բարձրաձայն արտահայտելու, որտեվ աշակերտները դա նկատում են եւ վերցնում են։ Կրթության մեջ շատ անբարբառ երևույթներ կան, լուր, որ առանց խոսքի են կատարվում, այդ կերպարային, այդ խորը ազդեցությունները, նամանավանդ հոգևոր ազդեցությունները։ Եթե դու բարձր կարգի մարդ ես եւ ունես այդ հոգու վեհությունը, դու անպայման դա փոխանցում ես քո աշակերտներին, լինի ազնվություն, լինի ճշմարտախոսություն, լինի ինքնազոհություն, այդ բոլոր հատկությունները կամաց կամաց փոխանցվում են աշակերտներին, շատ կարեւոր է։ Եվ հետո դա ոսկե կանոնն է կրթության, գործերի եւ խոսքի ներդաշնակեցումը։ Հոգևոր ոլորտում էլ այդպես։ Ինչ օգուտ, եթե մենք գեղեցիկ քարոզներ կարդանք, բայց մեր կյանքը ոչ մի համապատասխանություն չունենա մեր քարոզների հետ։ Դրանից ոչ մի օգուտ չկա, հայրերն ասում են ավելի լավ է լռես, քան քարոզես։ Դրա համար այդ ոսկե կանոն է, թե հոգևոր ոլորտում եւ հատկապես կրթության մեջ։ Շատ կարեւոր է հետո, որ ուսուցիչը լինի իսկապես իր էներգետիկայով ճիշտ անձնավորություն, այսինքն ստեղծագործող մարդ լինի, բրպտող, գտնող, ոչ թե ինչ-որ մի բան սովորի եւ բավարարվի դրանով։ Ուսուցիչը ինքը պետք է լինի աշակերտ, ինքը պետք է լինի սովորող, ընդմիշտ սովորող, որպեսզի կարողանա այդ սովորելու հոգին փոխանցի աշակերտներին։ Ստեղծագործող մարդ պետք է լինի, որպեսզի այդպիսի հատկություններ փոխանցի երեխաներին։ Այսօրվա դարաշրջանը խեղդված է, կքած է ուղղակի գիտելիքի ծավալի տակ։ Եթե մարդը չեղավ ստեղծագործող, այդ գիտելիքը դառնալու է մեծագույն բռնություն մարդու հոգու վրա։ Այնպես որ այս բոլոր հատկանիշները շատ կարևոր են, եւ նամանավանդ խոսքի եւ գործի ներդաշնակեցումը։ Մարդկային մտքի թռիչքն է, որ ստեղծել է ատոմային ռումբ, որ ատելության պայմաններում բազմաթիվ մարդկանց կորստյան եւ մահվան պատճառ է դառնում, ավերի ու կոտորածի։ Այսինքն, այստեղ մարդկային մտքի թռիչքն ենք տեսնում, սակայն կողքը չենք տեսնում այդ սերը մարդու նկատմամբ։ Եվ հետեւաբես, ինչպես սիրելի Տեր, դուք նշեցիք, գիտությունը առանց սիրո իսկապես որ բռնության է վերածելու մարդուն։ Մեր դպրոցը տալիս է մարդուն մարդ մնալու այդ արժեքը, մարդ մնալու ուղղությունը։ Գիտեք, այսօր
հատկապես շատ կարևոր է մեր շրջապատում խաղաղության մշակույթի ձևավորումը։ Սկսած երթևեկության մեր վիճակից, մեքենա վարելու, այդ վերջացրած նույն դպրոցից, ավարտից հետո, երբ որ ուսանողները կամ աշակերտները տուն են գնում, թե ինչպիսի կոնֆլիկտներ, քաշքշուկ, այդ դպրոցը ինչ է տալիս այս առումով։ Նախ ասեմ, որ դա բավականին բարդ խնդիր է կրթության համար, ոչ միայն մեզանում, ամբողջ աշխարհում։ Ինչպես պետք է այդ արժեքները փոխանցել և դրանք ինչպես պետք է ամրագրել սովորողների հոգում։ Չեմ կարծում, որ լուծված պատասխաններ կան, որովհետև դրանք շատ նուրբ բաներ են, նորից անձից անձ փոխանցվող։ Այլ կերպ ասած, ինչպիսի ուսուցիչներ ունեցար, այնպիսի էլ հասարակություն ես ունենալու։ Եվ չկան շատ հստակ մտածված մեթոդոլոգիաներ և գործիքներ։ Հիմա, օրինակ, հայրենասիրություն, չգիտեմ, եղբայրասիրություն, մարդկային այսպես բարձր արժեքներ, ինչպես և ինչ գործիքներով դա պետք է փոխանցվի և ով դա պետք է անի, անողը, ինքը համապատասխան կրթություն այդ առումով, ներքին կրթություն ստացել է, որպեսի կարողանա դա փոխանցել։ Բավականին բարդ խնդիրներ են։ Հիմա տեսեք, մենք նույնիսկ ասում ենք ազգային դպրոց, բայց ազգային դպրոց ասելով մենք ինչ ենք հասկանում, միայն այն, որ մենք հայոց լեզվով ենք դասավանդում, կամ հայ ժողովրդի պատմություն ենք դասավանդում, իդեպ ասեմ, որ այդտեղ էլ մենք խնդիրներ ունենք, թե ինչպես ենք դա դասավանդում։ Արդյոք մենք եթե այսօր հարցում անենք, դրանք կլինեն սիրված առարկաների ցանկում, թե ոչ, հենց հայ ժողովրդի պատմությունը կամ հայոց լեզուն, ինչպիսի գիտելիքներ ենք պահանջում ելքի վրա, ինչ քննական համակարգեր ունենք, դա նպաստում է ստեղծագործական ներուժի բացմանը, թե ավելի մարդուց պահանջում են անգիր արած այսպես ինչ-որ գիտելիքներ, որ մարդը դժկամությամբ անգիր է անում և հետո հանձնում է ու մոռանում է դրա մասին։ Սրանք շատ լուրջ խնդիրներ են, այսինքն ինչով ենք մենք ազգային և ունենք հստակ մեթոդոլոգիա փոխանցելու դա, կամ գիտենք, թե որոնք են մեր հոգևոր ազգային արժեքները, ով է դա սահմանել։ Ոչ միայն դպրոցի համար, ընդհանրապես հայ իրականության համար, որոնք են հայերի հոգևոր ազգային արժեքները։ Գոնե հասկանանք, ինչու՞մն են դրանք, և փորձենք դա ներդնել հետևողականորեն, ներդնել կրթության ոլորտում։ Այդտեղ ուզում եմ ասել, շատ լուրջ բաց կա, և նաև այնպես չէ, որ հստակ լուծումներ կան ընդհանրապես համաշխարային կրթության մեջ, մենք ուշի ուշով հետևում ենք, այնպես չէ, որ մի կատարյալ բանի հանդիպել ենք ու կարող եմ ձեզ մատնանշել, որ սա կատարյալ մոտեցում է։ Մարդիկ շատ լավ սովորել են մաթեմատիկա դասավանդել, մարդիկ լավ սովորել են ֆիզիկա դասավանդել և այլն, բայց սեր դասավանդել մարդիկ դեռ չեն սովորել, սա լուրջ խնդիր է։ Տերեր, մենք երբ որ կրթական ոլորտ ենք ասում, մի անմիջապես կենտրոնանում ենք դպրոցի կամ բարձրագույն ուսումնական հաստատությունների վրա։ Մինչդեռ մարդը իր ծնված օրվանից սկսում է իր կրթությունը, մինչև իր վաղճանը, երբ աչքերը փակում է, և հատկապես առաջին կրթօջախ որպես այդպիսին ընտանիքն է դիտարկվում մեզ համար, երբ զավակը աչքերը բացելով տեսնում է իր ընտանիքը, իր ծնողներին, իր շուրջ ովքեր որ կան, քույր, եղբայր, և առաջին քայլը այդտեղից է սկսվում։ Մեր ընտանիքները այսօր համապատասխան պատրաստվածություն, մեր ծնողները հատկապես ունեն իրենց զավակներին դաստիարակելու գործում, և երբ ուղարկում են դպրոց, արդյոք կա այս ընտանիք և դպրոց այս փող համագործակցությունը, փող կապակցվածությունը։ Ասեմ, որ շատ թույլ է, և որպես կանոն հայ ծնողները շատ քիչ կերպով են հետաքրքրված, թե ինչ է կատարվում դպրոցում, մինչդեռ նրանց համագործակցությունը դպրոցի հետ անչափ կարևոր է, նախ և առաջ հենց արժեքային այդ համակարգերի սինխրոնացման առումով։ Եվ այդ առումով մենք ունենք խնդիրներ, անշուշտ ունենք խնդիրներ ընտանիքների հետ, իհարկե բոլորին չի վերաբերում, կան ընտանիքներ, որ շատ վաղ հասակից են սկսում երեխայի կրթությունը, հենց ծնված օրվանից,
Եվ պետք է ասել, որ երեխայի կրթության նկատմամբ բացվելու և փակվելու այդ պահը տեղի է ունենում դպրոց բերելուց առաջ։ Այն պահից սկսած, երբ որ երեխան սկսում է բարային կերպերով կամ բանականորեն սահմանել իր ճանաչողությունը, ասենք 3-ից 4 տարեկան հասակի մասին եմ ասում, երբ սկսում է արդեն ֆիքսել իր գիտակցության մեջ որոշակի, այսպես իրեն տրված գործիքներով իր ճանաչողության արդյունքները, շատ կարևոր է, որ երեխան մեծանա ճիշտ ընտանեկան միջավայրում եւ նաեւ ճիշտ կրթական, դրա համար շատ կարևոր են մանկապարտեզները։ Եվ ասեմ, որ այսօր ոչ պակաս կարևոր են այդ մանկապարտեզները։ Եվ եթե հանկարծ սխալ մանկավարժություն է կիրառվում կամ ծնողները իրենց ծնողական պատշաճ բարձունքի վրա չեն, երեխան կարող է փակվել կրթության նկատմամբ։ Եթե փակվեց, ամբողջ հետագա կրթությունը դառնում է ստրես այդ երեխայի համար։ Այսինքն ոնց մենք կրթությամբ մոտենում ենք այդ երեխային, մենք մի բան ցավեցնում ենք։ Եվ սա լուրջ խնդիր է, այստեղ ծնողները ունեն անչափ մեծ դերակատարություն։ Հատկապես խոսքը վերաբերում է հայրերին, որոնք գրեթե չեն զբաղվում իրենց երեխաների կրթությամբ, դա մայրերի վրա գցած ինչ-որ մի պարտականություն է, նրանք էլ այդքան լավ դա չեն կատարում։ Մենք պետք է վերափոխենք։ Առավել ևս, երբ իրենց կերպարով լավ օրինակ չեն դառնում իրենց ավակների համար։ Օրինակ ես դա չի ասի մեր սփյուռքը հայ ընտանիքների համար։ Մենք տարբեր ընտանիքների հետ ենք աշխատում և տեսնում ենք ուղղակի կտրուկ տարբերություն դպրոցի նկատմամբ վերաբերմունքի, նրանք բոլորը դպրոցում են, ընտանիքներով։ Եվ նաև, թե ինչպես են ներդնում իրենց երեխայի մեջ։ Այնպես որ ծնողներին ես կոչ կանեի ակտիվորեն լծվել այս կրթության գործին։ Տերա, ինչ կասեք, մինչև դպրոց գնալու տարիքը երեխայի և համակարգչի այս վերջի շրջանում սերտացումը։ Երբ մենք որևէ բան տալիս ենք երեխային, պետք է անպայման բովանդակության մասին մտածենք։ Համակարգիչը շատ հզոր միջավայր է, եթե ճիշտ է օգտագործվում։ Այսօր կրթությունը հնարավոր չէ առանց համակարգիչների պատկերացնել։ Դա հեղաշրջումային գործընթաց է կրթության մեջ։ Մինչև դպրոց գնալու տարիքը, անկամ մինչև դպրոց գնալը ստեղծված է հզոր բովանդակություն համակարգիչների մեջ, որոնք ապահովում են շատ կարևոր, այսպես կրթական պրոցեսներ։ Եթե դա ճիշտ օգտագործես, եթե ճիշտ ծրագրեր օգտագործես, դու կարող ես դրանով լրջորեն նպաստել քո երեխայի զարգացմանը, բայց եթե բարձի թող անես, այնպես որ երեխան ինչ ուզում է նայի, դրանից ոչ մի լավ բան չի ստացվի։ Շատ հաճախ ասենք երեխաները տրվում են խաղերի, խաղը կարևոր բան է երեխայի համար, բայց այդ խաղերի մեջ կան շատ լավ կրթական խաղեր, այսինքն երեխան խաղում է և սովորում է, ու կարևոր է սա։ Հասկանում եք, փոքր տարիքում, և ընդհանրապես ոչ միայն փոքր տարիքում, մենք խոսեցինք գործերի և գիտելիքների համապատասխանեցման մասին։ Եվ այդ սկզբունքը հատկապես կոնստրուկտիվիզմի փիլիսոփայության մեջ և դրանից ծագած կոնստրուկշնիզմի փիլիսոփայության մեջ անչափ կարևոր է։ Ես աշխատել եմ այդ մեծագույն գիտնականների հետ, իրենց բերել եմ Հայաստան, ասենք Պապերտի հետ, որը Պիաժեից հետո համարվում էր այսպես կրթության ամենամեծ գուրուներից մեկը աշխարհում, եւ այդ սկզբունքը learning by doing, ուրեմն սովորել գործելով, անելով, ստեղծագործելով, անչափ կարևոր է, խաղալով, մի բան շոշափելով, այդ գիտելիքը շատ ամուր է, որովհետև դա քոնն է, դա ինչ-որ արմով, այսպես ասած, քո հայտնաբերած գիտելիքն է, որովհետև դու ձեռք ես տվել այդ գիտելիքին։ Եվ կան շատ լավ այսպես միջավայրեր ստեղծված, գործիքներ, որոնք պետք է ճիշտ օգտագործել, բայց որպեսզի մենք դա ճիշտ օգտագործենք, մենք պետք է իմանանք, թե ինչպես դա օգտագործել, այլապես դա գվերացվի չարիքի կամ գվերացվի պարզապես խաղամոլության ու ծանր հոգեբանական խնդիրների առջև է կանգնեցնում երեխաների։ Վերջին շրջանում ակտիվացել են քննարկումները երեխաների սեռական դաստիարակության առումով, և հատկապես այդ դաստիարակությունը դպրոցներում իրականացնելու մասին են շատ խոսվում։ Տերայր, դուք որպես բազմազավակ հայր, ընտանիքի հայր, ծնող,
որ օջախը կարող է դա իրապես իրականացնել եւ արդյոք կարիքը կա դրա։ Ես չեմ կարծում, որ այդ բեռը պետք է դնել կրթական հաստատությունների վրա, ավելին ասեմ, որ նույնիսկ չեմ էլ պատկերացնում, որ նրանք կարող են այդ խնդիրը լուծել։ Այստեղ նորից մենք գալիս ենք ընտանիքի այդ հիմնարար հասկացողությանը, դա մի խնդիր է, որ պետք է լուծվի ընտանիքներում։ Եթե ընտանիքը ինչ-որ խնդիր ունի եւ չի կարողանում այդ խնդիրը լուծել, ինքը կարող է դիմել հոգեվորականի պատրաստված կամ հոգեբանի պատրաստած, որը կարող է ընտանեկան խորհրդատվություն կատարել, բայց ինչպես կարող ենք մենք այդ բեռը կամ այդ պատասխանատվությունը դնել ուսուցիչների վրա։ Եվ արդյոք նրանք պատրաստված են այդ խնդիրը լուծելու համար։ Դա պարզապես ինչ-որ, չգիտեմ, ինչ-որ գիտելիքներ չեն, չորուցամաք այդ երեխային, որ մենք պետք է փոխանցենք։ Դա սիրո, հա, նվիրումի հոգով ասված խոսքեր պիտի լինեն։ Եվ դա նախ եւ առաջ պետք է տրվի ծնողների միջոցով։ Դարերով այդպես է եղել։ Մենք դարերով խնդիր ենք ունեցել։ Սերնդագործության խնդիր ենք ունեցել, մեծ ընտանիքների խնդիր ենք ունեցել։ Ընդհակառակը, մենք եթե վերլուծելու լինենք մեր պատմությունը, խոսեցինք եկեղեցու եւ կրթության մասին, հոգեոր արժեքների եւ կրթության մասին, որ դրանով մենք գոյատևել ենք, բայց չմոռանանք, որ դրանով գոյատևել ենք ի շնորհիվ ամուր հայ ընտանիքի։ Հայ ընտանիքն է եղել այն օջախը, որ թշնամին չի կարողացել ջախջախել։ Պետությունը վերացել է, բայց ընտանիքը պահպանվել է։ Եսը կարևորագույն ինստիտուտ է հայի համար, կարևորագույն։ Մենք պետք է հասկանանք, որ բաներ կան, որոնք շատ նրբոր են, արժանապատվորեն, իմաստությամբ, սերնդից սերունդ պետք է փոխանցվեն։ Եվ ոչ թե այսօր 20-րդ դարում կամ 21-րդ դարում գան եւ մեզ, այսպես ասած, դրսից պարտադրեն ինչ որ եղանակներ, հա, թե ինչպես պետք է մենք դասավանդենք մեր երեխաներին։ Եթե նրանց այդ օրինակները այդքան լավն են, նրանց մեթոդիկաները այդքան լավն են, ուր է իրենց ընտանիքները։ Այդ ուր են իրենց ընտանիքները, ուր է իրենց բարոյականությունը։ Ես կսարսափեմ, եթե մեր ժողովուրդը նմանվի, հա, մեր ընտանիքները նմանվեն իրենց ընտանիքներին։ Օրինակ մենք սկսենք մեր մեծերին վերաբերվել այնպես, ինչպես նրանք են վերաբերվում։ Եթե լրիվ օտարված են այդ մեծերը, տանենք մեծերին ծերանոցներ, մտածենք միայն մեր հաճույքների եւ մեր կյանքի մասին։ Այ երբ որ դիտարկում ենք այդ քննարկումները, հիմնականում հենց այդ պատկերն է մեր աչքի առջև բացվում, որ այդ դաստիարակությունը փաստորեն զուտ էգոիստական բավականություն ստանալու միտվածություն ունի եւ միայն, ինչպես նշեցիք, սիրո մտնոլորտում է հնարավոր ամբողջական պատկերացում եւ կրթություն տալ երեխային հենց այդ կտրվածքով։ Երբ հայրն է որդուն բացատրում, երբ մայրն է իր դստերը բացատրում, թե ինչ է դա, դա ընկալվում եւ հասկացվում է սերնդագործության կոնտեքստում, որտեւ հայրերից որդիներին է փոխանցվում եւ սիրո ու արժեքների փոխանցման որոշակի համատեքստում է դա անկալվում։ Երբ որ դպրոցն է դա փոխանցում, դա ընդհանրապես կարող է լինել չոր գիտելիք, հասկանալի է, չիրագործված, չապրված ճշմարտություն։ Եվ նաև էլ չեմ ասում, որ այնպիսի բաներ կան, ասենք, գիտելիքներ կան, որ այդ ծրագրի միջոցով երեխաներին փոխանցում են, որ դա կարող է առաջացնել ամենազանազան գայթակղություններ։ Ել չեմ ասում, որ այլ բաներ են պարտադրում։ Հիմա այդ նույն արևմուտքից եկող, եթե մենք ոնց որ ասած դա են գովաբանում, մենք նայենք, տեսնենք ինչ է այնտեղ կատարվում։ Եվ այնտեղ մենք տեսնենք, որ այսօր դպրոցներում անգամ պարտադրում են, որպեսի ուսուցանվի, որ ասենք համասեռամոլությունը եւ այլն, դրանք նորմալ բաներ են։ Եթե դու դա երեխային ասացիր, երեխայի մեջ գայթակղություն է առաջանալու, դա անել։ Եվ սարսափի մեջ են քրիստոնյաները, արևմուտքում քրիստոնյաները ուղղակի սարսափի մեջ են, տեսնում ենք ինչեր են կատարվում, ինչ բողոքի ցույցեր եւ մարդիկ ոնց են այդ ամենին վերաբերվում։ Այնպես որ նորից եմ ասում, մենք պետք է վերադառնանք մեր ակունքներին, մեր ընտանեկան արժեքներին եւ հասկանանք, որ դա մի բան է, որ պետք է անպայման ծնողների կողմից փոխանցվի, եւ շատ կարեւոր է նաեւ, որ ծնողները այս իմաստությունը ունենան։ Ես որպես հոգևորական, երբ շփվում եմ երիտասարդների հետ, նույնիսկ ամենապարզ կյանքի ճշմարտություններից ենք խոսում։ Եվ երբեմն հարցնում եմ, հորդ հետ խոսել ես սրա մասին,
չեն խոսացել։ Եվ սա խնդիր է։ Տերեր, մենք հաղորդման վերջում 3 ավանդական հարցեր ունենք։ Ինչ է ձեզ համար երջանկությունը։ Աստվածաբանական պատասխան պետք է տամ, որովհետև դա իմ կյանքի, այսպես կարող եմ ասել, հիմնական փնտրումն է, Աստծո հետ լինելը։ Այսօրվա հայի դիմագծի ամենաբացասական դրսևորումը անհավատությունը։ Ինչպես կուզենայիք տեսնել հայ առաքելական Սուրբ Եկեղեցին։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցին ես կուզենայի տեսնել իր պատմական, բարոյական, կրթական, իր ավանդական, այսպես բարձունքի վրա, այն դերակատարության մեջ, որ դարերով իրականացրել է և իսկապես եղել է սիրո, հույսի և հավատքի ներշնչանքի աղբյուր մեր ժողովրդի համար։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու, մեզ հյուրընկալվելու համար։ Շնորհակալություն ձեզ հրավերի համար։ Ժողակատ հեռուստաընկերության եթերում օր 6-րդն էր, և մեր զրուցակիցն էր ԱԻԲ դպրոցի հոգաբարձությունների խորհրդի նախագահ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը։ Մնացեք խաղաղության և սիրո մեջ։